Иетарум CBC FM Нурсунер Тогаркум на Хусапоомото Нигер Джамала. Айсур Гарабах Еваревилен Зангезур Верадар Сасмир Харина Киснарюна Кофта Сумин Кадрбечена Канжоурти Аннукум Вокен. Айсмасин Хайтарели Нахага Илхамалиева Кадрбечена Канна Шуай Нарвести Каркарун Неркаяцич Ашогалес Кириху Шарзани Басманара Утян Жамана Кунеца Тилуйтум. Гарабах Еваревилен Зангезур Мир Харина Киснара Ворун Кирпек Ченте Селай Согера Мес Воке Ворутян Еван Хампер Утян Бен Спасом Верадар Тяйсур Ван Анхампер Спасомен Мец Верадар Срагрира Канасмана Нгацелепет Ուսյանգը կավարնը շլովոր պաստորեն այս ծրագիր արդեն իրականացվում է։ Գարաբաղցիներով կերիր պեկ չեն ապրել այդ հողերի վրա, բայց ապրել են այն տեղ վերադարնալու ծանկությամբ, այսօր վերադարնում են Գարաբաղ։ Համոզված են, որ նույն պատկերը կտեսնենք նաև Արիումտյան Ադրբեջան վերադառնալու ժամանակ, հավելել է նախագահը։ Պետության ղեկավարը ընդգծել է, որ 20-րդ դարում ադրբեջանական ժողովուրդը ենթարկվել է բռնագաղթի 3 ալիքի։ Առաջինը տեղի ունեցել 1918 թվականին, երկրորդը 1940-50-ական թվականներին, իսկ երրորդ 80-ական թվականների վերջին 90-ական թվականների սկզբին։ Որոշ ժամանակից երկու բռնագաղթից հետո ադրբեջանցի ժողովուրդը վերադարձավ իր պապենական հողերը, այսինքն եթե ոչ բոլորը, ապա մեծ մասը վերադարձավ։ Սա մեզ իրավացյուրին վստահություն է տալիս, որ էթնիկ զտումների երրորդ ալիքի ենթարկված արյունյան ադրբեջանցիները կվերադառնան իրենց նախնիների հողերը, հայտարել է Իլհամ Ալիևը։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը շնորհավորել է Չինաստանին Չինաստանի ժողովրդական հանրապետության հիմնադրման օրվա արդիվ։ Համապատասխան հրապարակումը զետեղվել է արտաքին քաղաքական գերատեսչության X-ի պաշտոնական էջում։ Շնորհավորում ենք Չինաստանին և նրա ժողովրդին ասկային տոնի արդիվ, ասվում է հրապարակման մեջ։ Ադրբեջանի մշակութային կենտրոն Շուշայի քաղաքացել է ինվաղեմի երազանքն է եղել։ Երջանիկեն, որ այցելեցի այս քաղաք, այս մասին հայտարել է Ռուսաստանի Պետդումայում լիբերալ-դեմոկրատական կուսակցության խմբակցության ղեկավար Լեոնիդ Սլուսկին նախագահ Իլհամ Ալիևի հետ հանդիպմանը։ Ղարաբաղի տարածաշրջանը վերականգնում անհավանական տեմպերով։ Ֆիզուլիում և Զանգելանում արդեն կառուցվել է գեղեցիկ միջազգային օդանավակայաններ, իսկ երրորդ օդանավակայանը կառուցման փուլում է։ Այսօր Շան Վիթխարի շինհրապարակի հիշեցնում պատմական օբյեկտները վերականգնում են իր տպավորություններով կիսվել է Սլուցկին։ Նա նաև ընդգծել է, որ Ղարաբաղի վերադարձի հարցում բացի Ադրբեջանից, Ադրբեջանի ղեկավարությունից, ադրբեջանական ժողովրդից, Ադրբեջանի զինված ուժերից որևէ այլ երկիր վաստակ չի ունեցել։ Այսօր Ադրբեջանի Ղարաբաղի շրջանում նոր աշխատատեղերի ստեղծման և տարբեր կլաստերների իրականացման գործընթացը ընթանում է արագ տեմպերով, այնինչ ես տեսաճկերով հիմք է տալիս ենթադրելու, որ այս տարածաշրջանը կրկին կբարգավաճի, նշել է Լեոնիդ Սլուցկին։ Եվրոպացի որոշ հակադրբեջանցի պատգամավորներ առաջարկել են Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի աշնանային նստաշրջանում ներառել Ադրբեջանին առնչվող քննարկումներ։ Դրան դեմ է արտահայտվել ԵԽԽ-ում Վրաստանի պատվիրակության ղեկավար Գիվի Միկանացեն։ ԵԽԽ-ի արժեքներին համապատասխան անհրաժեշտ է համարում քննարկել այստեղ բոլոր կողմերի մասնակցությունը, քննարկել նորընտիր խորհրդարանի հետ անմիջական կապերի հաստատման հարցը։ Ես կոչ եմ անում ԵԽԽ-ին հավատարի մնալ երկխոսության սկզբունքին, հայտարել է Վրաց խորհրդանականը։ Ֆինլանդիայի նախագահ Ալեքսանդր Ստուբը կայցելի Ադրբեջան մասնակցելու Բաքվի կլիմայական COP29 համաժողովին, որտեղ կունենա այս տարվա նոյեմբերի մայրաքաղաքում։ Այս մասին հայտարել է Ադրբեջանում և Հարավային Կովկասի այլ երկրներում Ֆինլանդիայի դեսպան Քիրսի Նայրնենը։ Մեր նախագահի մասնակցությունը COP29-ին ցույց է տալիս, որ կլիմայական խնդիրները, նորարյալ կլիմայի փոփոխության հետևանքները, դրանց միջամտումը և ադապտացման հարցերը մեծ նշանակություն ունեն Ֆինլանդիայի համար, ասել է դեսպանը։ Ադրբեջանի գլխավոր դատախազ Քիամրան Ալիևը հայտնել է անջատողականների հանցագործությունների առնչությամբ հարոցված քրեական գործով մեծ թվով դժացների մասին։ Նա նշել է, որ նշված գործով նախաքննությունը ավարտվել է, մեղադրանքները բավականին լուրջ են, գործով կան բազմաթիվ դժացներ, գործի նյութերը ուսումնասիրելուց հետո այն կուղարկվի դատարան, մանրամասնել է գլխավոր դատախազը։ Նա նշել է, որ անջատականների բոլոր իրավունքները ապահովված են, նրանցից յուրաքանչյուրն ունի մի քանի փաստաբան։ Նրանցից յուրաքանչյուրն իրավունք ունի ծանոթանալու գործի նյութերին, հայտարարել է գլխավոր դատախազը։
Նախագահ Իլհամ Ալիևը վստահություն ու մեծ համար մոտիվացիայի մեծ աղբյուր է, այս մասին ասված Արևմտյան Ադրբեջանի համայնքի հայտարարության մեջ։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Բաքվի կենտրոնում մասնակցել է ադրբեջանական աշխարհական արվեստի կարկառու ներկայացուցիչ Աշոտ Ալեսկերու շարժանի բացմանը և հանդես եկել պատմական ելույթով նվիրված Արևմտյան Ադրբեջանից վտարված ադրբեջանցիների իրենց հողեր վերադարձի հարցին։ Նշենք, որ Աշոտ Ալեսկերը ապրել և ստեղծագործել է Արևմտյան Ադրբեջանում Գյոչյան մահալում ադրբեջանական աշխարհական արվեստի պատմական կենտրոններից մեկում, ասվում է հայտարարության մեջ։ Արևմտյան Ադրբեջանի մահալներում էթնիկ ստումների արդյունքում, որտեղ ժամանակին ադրբեջանցիները կազմում էին բնակության մեծամասնությունը և որոնք ադրբեջանական մշակույթի, գրականության և արվեստի կենտրոնների էին, ոչ մի ադրբեջանցի չմնաց։ Ադրբեջանի մշակութային ժառանգությունը լրջորեն տուժեց։ Նախագահ Իլհամ Ալիևի վստահությունը, որ Արևմտյան ադրբեջանցիները կվերադառնան իրենց նախնիների հայրենիք, մեզ համար մոտիվացիայի մեծ աղբյուր է։ Ղարաբաղի և Արևելյան Զանգեզորի ազատագրումը մեծ վերադարձի ծրագրի իրականացումը վկայում են այն մասին, որ մենք շուտով վերադառնալու ենք հայրենիք։ Մենք լիովին աջակցում ենք նախագահի խոսքերին արդարության վերականգնման, ադրբեջանական ժողովրդի միասնության և անսանսահնության մասին։ Մենք ակտիվորեն կմասնակցենք ադրբեջանի կողմից ձեռնարկվող բոլոր գործողություններին խաղաղ, արժանապատիվ և անվտանգ ճանապարհով մեր վերադարձը հայրենի հողը ապահովելու համար, ասվում է համայնքի հայտարարության մեջ։ Քելբեջարի շրջանի իստիսոհանքային ջրերի գործարանի արտադրանքը շուտով դուրս կգա արտաքին շուկա, այս մասին ասել է գործարանի տնօրեն Ադիլ Հակվերդիևը։ Բանակցություններն արդեն ավարտվել են, արտահանումը կսկսվի հոկտեմբերին, սա մեծ բարդություն է ողջ երկրի համար։ Մեր հանքային ջուրը դուրս է գալու համաշխարհային շուկա, ասել է նա։ Հակվերդիևը նշել է, որ իստիսոհանքային ջուրն արդեն իսկ վաճառվում է ներքին շուկայում։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Ապշերոնի թերակղզում սպասում է փոփոխական անպամանություն, հիմնականում առանց ստեղումների եղանակ, սակայն գիշերը թերակղզու որոշ հատվածներում կդիտվի կարճատև անձրև, քամին հարավ արևելյան։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 11-16, ցերեկը 23-25 աստիճան տաքություն։ Ադրբեջանի մարզերում կդիտվի հիմնականում առանց ստեղումների եղանակ, սակայն որոշ լեռնային և նախալեռնային շրջաններում ժամանակ առ ժամանակ անձրև կտեղա։ Բարձր լեռնային շրջաններում տեղումները կլինեն ձյան տեսքով։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 9-14, ցերեկը 22-27 աստիճան տաքություն։ Լեռնային շրջաններում գիշերը 3-8, ցերեկը 10-15 աստիճան տաքություն։ Շուշայում, Խոջալույում, Խոջավենդում, Խանքենդիում սպասվում է 13-15, Աղդամում, Ֆիզուլիում 16-22, Ջեբրայլում, Զանգիլանում, Գուբատլիում 15-20, Իսլաչինում և Քելբաջարում 10-15 աստիճան տաքություն։ Արյուն 2 ու 7 FM